Հարգելի մայրիկներ, շուտով նոր տարի է, եկեք հասկանանք ինչպես եք տոնելու և ինչ եք նվիրելու երեխաներին։ Հասկացա։ Եկեք, մամաներ ջան, ես բացեմ քվեարկություն, 3000 դրամ, 5000 դրամ և 15,000 դրամ։ Դուք ընտրեք, ես կհավաքեմ գումարը և կգնեմ երեխաների համար կոնֆետներ, իսկ եթե մնաց գումար, գումար չի մնա։ Իսկ պարտադիր է կոնֆետներ նվիրել։ Դուք տեսել եք այդ կոնֆետների բաղադրությունը։ Դե որ տենց ա, կարող ենք ընկերուս մոտ պատվիրել, ինքը Դուբայի շոկոլադ ա սարքում։ Տնական։ Չհասկացա։ Հիմա էլ Նոր տարի, չի լինի առանց այդ տոների։ Ես դեռ ուսուցիչների տոնից հետ չեմ եկել։ Եկեք գնենք տոնածառ, խաղալիքներ, փուչիկներ, լույսեր, սալյուտ, կանչենք Ձմեռ պապ, Ձյունանուշ, խաղավարներ ու երեխաներին տանենք մանկական կաֆե։ Էլ ծնունդ, ատարի հանդես, հիմա էլ Նոր տարի։ Կարող ա միանգամից Վալենտինի տոնն էլ նշենք։ Ես ուզում եմ հիշեցնել, որ իմ յուրահատուկ երեխան քաղցրից ալերգիա ունի։ Ձեր յուրահատուկ երեխան էն օրը ատարի հանդեսի բոլոր քաղցր տարրերը կերավ։ Եկեք նվեր քարտ նվիրենք երեխաներին, որ նրանք իրենք ընտրեն իրենց նվերը։